Սայինց դուր չեկավ։ Ինչ ես ասում Իագո։ Ոչ ինչ ազնիվ տեր կամ թե չգիտեմ թե ինչ։ Սպասի, դա կասյոն չեր, որ գնաց կնոջս մոտից։ Կասյոն, ոչ ազնիվ տեր, չեմ կարող կարծել, որ նա այսպես գաղտագողի դուրս կված ձեր հենց որ ձեզ տեսներ։ Նայեր վստահ եմ։ Օթելո, ինչպես ես հոգիս։ Լավ եմ ունուշս, լավ եմ հոգիս, լավ։ Հենց այս րոպեիս ես խոսում էի մի խնդրողի հետ, որ քո շնորհից զրկված լինելով հալվում աշվում է։ Այդ ում ես եք նրգում անուշս։ Ում, Կասյոյին։ Ախ, Կասյոյին։ Քո տեղակալիդ, իմ բարի տերս, եթե շնորք ունիմ կամ կարողություն սիրտը չարժելու, խնդրում եմ իսկույն հաշտվես նրա հետ, թե ճիշտ չլինի, որ նա իսկապես նվիրված է քեզ և մեղանչել է անգիտությունից ոչ դիտավորյալ, ես անհմուտ եմ մի պարկեշտ երես ճանաչելու մեջ։ Ուրեմն նա էր այստեղից գնացողը, հա։ Այո, նա ինքն էր, այնպես ընկճված, որ իր տխրության մի մասն ինձ թողեց, որ իր հետ ցավին։ Քաղցրիկ սիրեկան։ Ինչ ուքիս։ Ետ կանչիր նրան։ Ոչ, արժման ուշիրս մի ուրիշ անգամ։ Բաչուտով։ Դե իհարկե շուտով, քանի որ դու ես խնդրում։ Այս գիշեր ընտրիքին։ Ու այս գիշեր ոչ, օքյակս չեմ կարող։ Լավ, վաղը ճաշին։ Վաղը ճաշին, հրավիրված եմ, օքյակս նույնպես չեմ կարող։ Դե լավ, ուրեմն վաղը ընտրիքին, եկ կամ երեքշաբթի առավոտ, կամ թե նույն օրը կեսօրին, կամ թե գիշերը, կամ չորեքշաբթի, խնդրեմ որ նասա, բայց ոչ ավելի քան թե երեքո։ Հավատացնում եմ, շատ է զղջացել, երբ կարող եկան, ասա, Օթելո։ Դե լավ, թող գա երբուզի, ոչինչ չեմ կարող քեզ մերժել անուշս։ Ինչ խոսք, դա մի շնոր չէ։ Որի փոխարեն, ես էլ քեզնից այս բան եմ խնդրում հոգյակս, մի քանի րոպե առանձին թող ինձ, լավ։ Ինչ անեմ, մերժե։ Խնդրում եմ։ Ոչ, թող այնպես լինի, ինչ հաջող է քեզ։ Գնա հոգիս։ Ինչ էլ որ լինես, հնազանդ եմ, ընդմի։ Գնա անուշս, գնա, կարիս եմ իսկում, ոս սադանան առնեմ հոգին, եթե ես դատարեմ կեզ սիրելու ծիյանով, ոյ չլավ լին, դես դեմ ուլ այա։ Ազնիվ տեր։ Այն չէ, Իագու։ Երբ տիկնոջ տունը հաճախում էիք, Միքայել Կասյոն, գիտեր ձեր սերը։ Դե իհարկե գիտեր, սկսպից մինչև վերջ։ Իսկ ինչի համար ես հարցրում Իագո։ Ոչինչ ազնիվ տեր, ված բան չկա մեջը, իմ մտքի գոհացման համար։ Մտքի, ինչ մտքի։ Ես չգիտեի, որ նա տիկնոջ է ծանոթ։ Դե իհարկե ծանոթ է, եւ հաճախ նայեր միջնորդ մեր միջև։ Ճշմարիտ։ Հա, ճշմարիտ։ Ինչը, դրա մեջ ինչ որ մի վատ բան ես տեսնում։ Գուցե դու կարծում ես, որ Միքայել Կասյոն պարկեշտ մարդ չէ։ Պարկեշտ էր իմ։ Այո, պարկեշտ։ Որքան ես գիտեմ, նա պարկեշտ մարդ է։ Իհարկե պարկեշտ, իհարկե։ Ինչ ես մտածում, Իագու։ Մտածում տերիմ։ Մտածում տերիմ։ Երկինքը վկա, արձագանքի պես ասածս կրկնում է, գրտստե մտքում մի սատանակա, որ չի գարիլ ուրշին ծուծ տալ։ Եթե դու ինձ սիրում ես, հավա ծուծ տուր ինձ կոմիտ կյալ։ Տերիմ, դու գիտեք, որ ես ես սիրում եմ։ Դե իհարկե գիտեմ, որ դու ինձ սիրում ես, յալ։ Այդ դրա համար ես կարծում եմ, որ Միքայել Կասյոն շատ պարգեշտ մարդ է։ Այո, պարգեշտ է, պարգեշտ։ Բայց մարդիկ պետք է հենց այն լինեին, ինչ որ թվում են, եւ նրանք ինչ չեն, լավ կլիներ, որ չթվային։ Իհարկե մարդիկ պետք է լինեն այնպես, ինչպես իրանք թվում են։ Հենց այդ պատճառով ես կարծում եմ, որ Միքայել Կասյոն շատ պարկեշտ մարդ է։ Չէ, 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 այդ բոլորի մեջ ինչ որ ուրիշ բան կա։ Խնդրեմ, խոսիր ինձ այնպես, ինչպես ինքդ քեզ հետ ես խոսում եւ որոշում ես մտքերդ։ Դուր ինձ ամենավատ մտքերդ, ամենավատ բրերով, Իագո։ Հա, ոչ ազնիվ դեր, թեևամ մեմ մի ծառայություն պարտական եմ ձեզ, բայց պարտ չէ մի բան, որի մեջ նույնիսկ ստրուկն ազատ է, ոհո, մտքերս հայտնել, գուցե սխալ ստոր մտքեր են, որ պալատն այն, որ անարգ դավերներ չսողոսկեն։ Իագո,
Դավաճան եղած կլինես բարեկամի տեմ, եթե դեսնես, որ մարդիկ նրան անիրավում են, եւ դու հեռու բայց քո մտքերը նրանցից։ Բարի անուն ազնիվ դեր, մարդու եւ կնոջ համար ամենեն ազնիվ գոհարն է հոգու, ովը քսագս գողանա քիչ բան գողացած կլինի, բայց ով ինձ ծանունը շորտ է, մի բան շորտ է, որ նրան բնավ չի հարստացնի, իսկ ինձ իսպար կախկատացնի։ Երինք վգամ, ես պետք է իմանամ քո մտքերը, Յագո։ Ո՞չ է իմանա ազնիվ դեր, քանի իմ սիրտը իմ ձեռքումն է։ Հանգիստերիմ, զգուշ խանդոտությունից, դա ինչ վաղն է կանաչ աչքերով, որի կնեստեղծում այն կերակուրը, որով սնվում է, երանելի այն ամուսին, ով քաջ գիտակ իր ամբախտության, սակայն չի սիրում իրեն խապողին։ Ոյ, զրույլի է դա, լսիր, Յագո, իսկ այդ ինչի համար է պետք, ինչ է դու կարծում ես, որ ես կարող եմ մի խանդոտ մարդու կյանք վարել։ Ոչ, Յագո, մարդ չի կարող ինձ խանդոտ դարձնել, ասելով, որ գինս կեղծկուհի եմ, սիրում է ճաշկերու թնգերություն, գիտե լավ երգել, նվաճել, պարել, երբ կինը լավն է, դրանք բոլորն են լավ հատկություններ են, Յագո։ Ոչ, Յագո, ես պետք է կասկածից առաջ մի բան նկատեմ, կասկածից հետո ես պետք է հաստատեմ, եւ երբ հաստատվի, ոչինչ չի մնա, հեռու ինձնից եւ սեր եւ խան եւ ամեն։ Հա եւ հրաշալի է, հիմա կարող եմ իմ անկեղծությունը եւ սերս ցույց տալ դեպի ձեզ։ Խոսիր, Յագո, խոսիր։ Աչքներդ բացեք ձեր կնոջ վրա։ Տեսեք թե նա Կասիոյի հետ ինչպես է խոսում։ Նայեցեք այսպես, ոչ խանդոտիպես եւ ոչ միամիտ։ Աչքներդ բացեք, ես չէի կամենա, որ ձեր լեհանձնի վազդիվ սիրտը հենց իր բնածին բարության համար շահագործվի։ Վենետիկի բալքերն իզ լավ ծանոթ են, այնտեղ կանայք չեն քաշվում նույնիսկ երկնքին ցույց տալ իրենց ախտերը, միայն թե ծածկեն ամուսիններից տերիմ, ամուսիններից։ Դու այդպես ես կարծում, Յագո։ Իր հորը խապեց ձեզ հետ պսակվեց։ Բայց ստերիմ, խնդրում եմ ներողամիտ լինեք, ձեզ այսքան սաստիկ սիրելուս համար։ Շնորհակալ եմ քեզնից, Յագո, ես երախտաբարդ եմ քեզ։ Կարծեմ դուք հուզված եք դերի։ Ո՞, ես ոչ, Յագո, ինչու պետք է ուզեմ, կարծում եմ Միքայել Կասիոն լավ բարեկամ ստերիմ, բայց դուք հուզված եք դերի։ Ո՞չ, Յագո, ես հուզված չեմ, ես չեմ կարող կարծել, որ իմ Դեզդեմոնան առաջինի չէ։ Շատ ապրի այդպես, դուք էլ շատ ապրեք այդ գաղափարով։ Բայց եվ այնպես գուցե կանոցի թուլ բնավորությունը նրան ճանապարհից շեղին դա ի՞նչ թողեք բարս խոսեմ մերժել իր ձեր քայքան շատերին իր երկրի գույնի եւ աստիճանի փեսացուներին միջդեռ տեսնում եք որ բնության մեջ միշտ էլ նմանը նմանն է սիրում իհարկե ակնարկությունս նրա մասին չէ թեև ես վախենում եմ որ նա ձեզ չափիր երկրացի տղամարդկանց հետ գուցե եւ զղջա դերիմ լավ գնա լսում եմ Լսիր, Յագո, եթե դու նորից որիվե բան նկատես, ինձ կհիտնես։ Շատ լավ դերիմ։ Հա, գնոջ դել ասա, թող նա էլ հետևի նրան։ Շատ լավ դերիմ։ Ու ես ինչու պետք է ամուսնանայի։ Այս պարգեշտ մարդը անշուշտ շատ բան է տեսնում և շատ բան գիտեմ, անշուշտ ավելին, քան թե ասում է։ Դերիմ։ Ինչ։ Խնդրում եմ այս բանը սրանից ավել չփրփտեիք։ Թեև հարմար է, որ Միքայել Կասիոններից կանչվի իր պաշտոնին, քանի այդպես ընդունակ է նա։ Իսկ եթե ուզում եք ավելի ստուգել, տեսեք, ձեր կինը չի ստիպի արդյոք ձեզ նորից նրան իր պաշտոնին կանչել։ Այդպես ավելի լավ կարող եք ստուգել դերին։ Լավ գնա։ Ոյ, եթե ես իմանամ, որ դու վայրենացել ես իմ բազես, թե գուզ իմ սրդի լարերից լինեն քոքաբերը, դարձյալ սուլելով կարցակեմ նրան դեպի հողմնի վար, թող գնա իր համար իր որսը չարե։ Բայց գուցե պատճառը այն է, որ ես սև եմ, և կամ այն, որ ես չունեմ խոսելու այն փափուկ ձևերը, որոնք հադուկ են բանսարգուներին, և կամ այն, որ ես արդեն ձերանում եմ, խպված, խպված, դու թշվրական, պետք է հաստատես, որ գինս լիր, ինչպես է դերի, լավ եմ ասիր այդ, պետք է կարկարուն ավացուց տաս ինձ, եթե ոչ երդվում եմ հավիտանական հոգու զարժեքով, լավ է քեզ համար, շուն, մարդ չեք դուք, ինչը, Խելքումի չունեք եւ ոգի չունեք։ Դե Աստված ձեզ հետ այլևս ոչ մի բարեկամ չկա ինձ համար։ Այդ։ Գոց։ Պետք է որ դու բարգեշտ մարդ լինես։ Լավ է, հիմա լինի բարգեշտ չունը։
Ո երգինքը վկա, մեկ մտածում եմ, որ դու բարգես մարդ ես, մեկ որ դու բարգես չես, մեկ որ դես դեմոն առաքինի է, մեկ որ առաքինի չէ, լագում, ապացու չէ պետք ինձյա, ապացու։ Ինչպես է տերիմ, ուզում եք տեսնել, թե դրանք ինչպես իրար հետ։ Ժակ, դու ինձ կենթանի պաստ, որ ինձ խապում է։ Լավ, շատ էլ չեմ սիրում ես այս պաշտոնը, բայց քանի որ այս գործում այսքան առաջ եմ գնացել, կերտամ մինչև վերջ։ Ոչ իհարկե։ Քանի որ առաջ, հա, Կասիոյի հետ պարկած էի միևնույն վրանում։ Հա, հա, ատամնացավից քունս չէր տանում։ Մարդիկ կան ոգով այնպես թուլաջիղ, որ քնածներն էլ խոսում են իրենց գործերի մասին։ Այդպիսի մեկն էլ հենց այդ Կասիոնը։ Այսպես էր ասում։ Քաղցրիկ դես դեմոնա, ծածկենք մեր սերը, հետո ամուր գրկեց ինձ, ոտքը դրեց ազդրից վրա, համբուրեց եւ ասաց. «Անիծված լինի այն բախտը, որ քեզ Օթելոյի վիճակեց»։ Կպատառեմ գնոջս մաս մաս։ Բայց այս ասացեք տերիմ, դուք մի ելակներով նաշխած թաշկինակ չեք տեսել արդյոք ձեր կնոջ ձեռքին։ Այդպիսի մի թաշկինակ ես ինքս եմ ընծայել իմ գնոջը, դա իմ նվիրած առաջին ծանր։ Ահա, չգիտեի, հենց այդպիսի մեկ այսօր ես տեսա Կասիոյի ձեռքին երեսն էր սրել։ Ահ, ու եթե այն թաշկինակ հենց այդ է, դա էլ նոր փաստ է փաստերի վրա ձեր կնոջ ընդել։ Ու ինչ ամրեց սրիկան 40,000 կյանք չունի, մեկը շաչինչի բանի մեծ վրժի համար։ Յակո, այերտվում եմ վրաշքնդիր լինել։ Ասեք տերիմ, Յակոն այստեղը հաուխտում է ձոնել իր խելքի, ձերքի և մտքի բոլոր ունակությունը, իր խաված տիրոջ ծառայությանը, թող նա հրամայի և կատարել խղճի պարտքը ինձ, ինչ արյունը հեղ գործել որ լինի։ Հավատում եմ քեզ իմ պարգեշտ Յակո, և քեզ իսկուն և այդ գործ եմ հանցնում, երեք օրվա մեջ դու պետք է լուր բերես, որ Կասիոն մեռա։ Բարեկամս մեռած։ Եղավ ձեր կամքը, բայց խնայեցեք ձեր կնոջ կյանքին տերի։ Գնադ ժողք այդ պորնիկը։ Եգինց հետ, ես պետք է մի միջոց գտնեմ այդ սիրուն սատանային շուտը սպանելու։ Այս ու հետ, տեղակալս, դու ես Յակո։ Ձերն եմ Հավիտյան։